Ողջույն սիրելի հայրենակիցներ, Նեդերլանդական օրագրի եթերում մենք նորից ուղիղ եթեր ենք, հաշվի առնելով ձեր լայն արձագանքը եւ ձեզ մտահոգող հարցերը, չպատասխանված հարցերը, մենք որոշեցինք եւս մեկ անգամ ուղիղ եթերի միջոցով ձեզ տեղեկացնենք Հոլանդիայում տիրող իրավիճակին։ Այդ պատճառով ես հիմա գտնվում եմ Սինտ Անտոնիոս բժշկական կենտրոնում եւ այստեղ խնդրել եմ, որպեսզի առաջին օգնության գլխավոր բժիշկ Գոր Խաչիկյանը պատասխանի ձեր հուզող հարցերին, գրեք ձեր հարցերը, սիրելի հայրենակիցներ, ես տեսնում եմ Գորը արդեն մոտենում է մեզ, գրեք ձեր հարցերը, եթե հայերենով եք գրելու անպայման հայատար, իսկ եթե հոլանդերեն եք գրում, գրեք լատինատար։ Գոր ջան, ողջույն։ Բարև։ Գիտեմ, որ շատ ծանրաբեռնված եք այս օրերի մեջ, շնորհակալ ենք, որ նորից ժամանակ գտար։ Մենք երեք հետևեցինք Հոլանդիայի երկրորդ ալիքով ցուցադրվող Front News ծրագրին, որտեղ նախարարից հետո նրանք քեզ հարցեր էին ուղղում, որպեսզի դու ներկայացնեիր այս պահին վիճակը։ Նորից մեր հայրենակիցները հարցեր են ուղղել եւ Գորջան շատ մտահոգող իրականում իրավիճակ է, եթե հնարավոր է դու հնարավորինս այսօր պատասխանենք քո այդ կես ժամվա ընթացքում, եթե ոչ մենք վերջում կասես թե որտեղ կարող ենք, ինչպես կարող ենք քո հետ կապ պաշտպանել եւ այսպիսով երևի սկսենք նրանից, որ դու ներկայացնես ինչ է կատարվում այս պահին հիվանդանոցում, որքան են հիվանդների քանակը, վարակվածների քանակը, տարիքը եւ ձեր ծանրաբեռնվածությունը։ Շնորհակալություն Էդգար, նորից ողջունում եմ դիտողներին, շնորհակալություն հարցերի համար, շնորհակալություն հնարավորության համար, որ կարող ենք այս ձևի շփում ունենալ, շնորհակալություն Նիդերլանդական օրագրին, որ այս ժամանակներում փորձում է մեր ազգին տեղեկացնել։ Նայեք, հիմիկվա դրությամբ ես ինչ ինֆորմացիա էլ տամ թվերով, այսինքն քանի հատ հիվանդ ունենք եւ այլն, դա ամեն ժամ փոխվում է։ Այսինքն ամեն ժամ դա կարող է փոխվել, թե ինչքան են հիվանդները, ինչքան են ծանրերը։ Հիմիկվա դրությամբ կարող եմ ասել, որ կոնկրետ հենց մեր հիվանդանոցում, մի տասնյակ մարդիկ են պարկած ռեանիմացիայում, այսինքն ինտուբացված, եւս մի տասնյակ քանի հոգի պարկած են այսպես կոչված պալատներում, որտեղ որ իրանք հիվանդ են, բայց ոչ այդ աստիճանի ծանր, մենք հնարավորություն ունենք մինչև 100 հոգի ռեանիմացիայում ընդունել, այսինքն ունենք 100 արհեստական շնչառություն տալու մեքենաներ։ Ու մենք իհարկե կապեր ունենք, ես պատահական երեք խոսեցի ռազմական մի գործընկերոջ հետ, որը բարձր պաշտոնյա եւ մեր հոլանդական բանակը արդեն մոբիլիզացնում է նաեւ մեր նավերը, մենք ունենք 3 հատ մեծ ռազմական նավ, որի վրա նաև ունենք հնարավորություն պացիենտ ընդունելու եւ հիմա այդ գործերն է գնում, որ մեծացնենք հնարավորությունը։ Դա սպասվելիք, վստահ եք, որ այդքան մարդ պիտի վարակվի, թե պարզապես ապահովության համար պատրաստվում։ Լավ հարց է, Էդգար, ես լսեցի, որ նաև մեր վարչապետը Հայաստանը Նիկոլ Փաշինյանը ասաց հույսով ենք լավին, բայց պատրաստվում ենք վատին, այսպես ասած մենք հույս ունենք, որ լավ կլինի, բայց մաքսիմում պատրաստվում ենք, որ կարող է վատ լինի, դրա պատճառով էլ այս ամեն ինչը կատարվում է։ Իսկ Հոլանդիայի վարչապետն ասաց, որ մի կանգստացեք, բոլորդ էլ վարակվելու եք, ինչքանով է դա ճիշտ, թե դա ասաց, որպեսզի մենք մաքսիմալ զգուշանանք։ Դե նայեք, մենք գիտենք, որ բոլոր էպիդեմիաներն էլ շատ մեծ տարածվում են, այսինքն ուշ թե շուտ տարածվում են, հնարավորությունը, շանսը, որ բոլորս էլ վարակվենք, բավականին մեծ է, դրա համար էլ լավ է պատրաստվել դրան, որ հետո մենք մեզ չմեղադրենք, թե ինչի չպատրաստվեցինք կամ գիտեինք, ոչինչ չարեցինք, դրա համար է պատրաստվում ենք։ Շատ լավ, ես կրկին հիշեցնեմ, որ սիրելի բարեկամներ, կարող եք ձեր հարցերը գրել այս ուղերձի տակ կամ մեր անցած տեսաուղերձների տակ, ես հիմա նայում եմ եւ անպայման կփորձենք ձեր հարցերին պատասխանել։ Առաջին ես հանել եմ այն հարցերը, որոնք չեն պատասխանել մեր նախորդ տեսանյութի մեջ։ Սիրելի հայրենակիցներ, եթե նայեք մեր առաջին տեսաուղերձը, այնտեղ շատ հարցերի պատասխաններ կգտնեք։ Լավ, Գորջան, մարդիկ սպասում են, որ օրերը տաքանալուն պես համաճարակը կնահանջի, ոմանք էլ խորհուրդ են տալիս, ասում են այդ համաճարակի դեմ առնելու համար կարելի է
տաք լոգանք ընդունել կամ տաք թեյ խմել, ջերմությունը ինչքանով է ազդում այդ վիրուսի վրա։ Կարևոր է նշել նորից, որ այս վիրուսը նորություն է, այսինքն բոլոր ինֆորմացիան, ինչ մենք ունենք, 2-3 ամսվա է։ Դրա համար էլ ամեն ինչ որ մենք ասում ենք, հիմիկվա դրությամբ մտածում ենք, որ այդպես կլինի, բայց 100% ինֆորմացիա ոչ մեկ դեռ չունի, որովհետև ժամանակը ցույց կտա վիրուսի բոլոր խարակտերիստիկաները։ Բայց մենք գիտենք, որ այս տեսակի, այս ընտանիքի վիրուսները չեն սիրում տաք մարմիններ։ Այսինքն հնարավորությունը մեծ է, որ դրա համար էլ մեր օրգանիզմը պայքարում է դրա դեմ ջերմությունով ու հետաքրքիր մի ուրիշ դետալ ասեմ, օրինակ այս վիրուսը չղջիկների մոտ կա, միշտ էլ եղել է, բայց չղջիկներն իրանք չեն վարակվում, չեն հիվանդանում, ինչի, որովհետև իրանք մարմնի ջերմաստիճանը շատ բարձր է ավելի։ Իրանք դրա դեմ խնդիր չունեն։ Հիմա թեորիա կա, որ ջերմությունը բացելով Խոսակցություն չի հավանական։ Դրա մեջ լոգիկա կա, բայց 100% հաստատել չեմ կարող։ Շատ լավ։ Գորժան, մարդիկ կան, որ ասում են մենք վատ ենք զգում մեզ եւ ունենք կրսկեր երեխա, շարունակենք երեխային կրսկով կերակրել, թե դա կարող է վտանգավոր լինել, ուզում են ասեն, եթե մենք հիվանդ ենք, արդյոք դա կաթի միջոցով կարող է փոխանցվել երեխային։ Դժվար հարց է, ամենաանկեղծ պատասխանը կլինի, որ ասեմ, ես չգիտեմ դրա պատասխանը 100%-ով, բայց գիտեմ, որ եթե դուք ինքներդ գանգատներ ունեք, որը կարող է կորոնավիրուսից լինի, հնարավոր է, որ վիրուսը կաթի միջոցով անցնի, բայց շատ ուրիշ վիրուսներից մենք գիտենք, որ իրանք չեն անցնում կաթի միջոցով, այսինքն եթե հիգիենան հաշվի առնելով շարունակենք երեխային կաթ տալ, միգուցե նաև խնդիր չլինի, բայց անկեղծ պատասխանն է, որ ոչ մեկ 100%-անոց ինֆորմացիա չունի, բայց դեռ չի գրանցվել համաշխարհային լիտերատուրայում այդպիսի դեպքեր, որ կրծքեր փոքր երեխաները վարակված լինեն։ Ես հիմա մենք փորձենք պատասխանել այն հարցերին, որ արդեն մեր հայրենակիցները տվել են, հետո մենք կպատասխանենք այն հարցերին, որ հիմա է տրվում։ Որն են առաջին նշանները վիրուսի, որ դեպքում պետք է սկսենք անհանգստանալ։ Մարդիկ հիմա այս օրերի մեջ մի փոքր մրսվածության մեջ են ընկնում, ասում են, որ կարող է արդեն վարակվել են կամ հաս կամ փոքր գրիպ, տաքություն, որ դեպքում արդեն պետք է դիմես առաջին օգնության։ Լավ հարց է, բայց ասեմ, որ այս հարցը արդեն 100 անգամ տվել են, երևի 200 անգամ էլի նորից տան, բայց փորձեմ նորից կրկնել, բացատրել։ Նայեք, առաջի հերթին անհանգստանալ պետք չի, որովհետև անհանգստանալով չես փոխի ոչ մի փաստ։ Իսկ թե վիրուսը ինչպես առաջի սիմպտոմները կտա, հիմիկվա դրությամբ, հիմիկվա ինֆորմացիան դա այն է, որ նման է մյուս գրիպային վիրուսներին, այսինքն քթից կարող է, հեղուկը վազել, կարող ես հազալ եւ ջերմություն ունենալ։ Դրանք են առաջի սիմպտոմները։ Պետք է անհանգստանալ, ոչ, որովհետև եթե դուք ունեք այս սիմպտոմները, բայց դեռ այն աստիճանի ծանր հիվանդ չեք, որ ձեզ պետք է հիվանդանոցում բուժ օգնություն, պետք չի ոչ մի խուճապ, պետք չի դիմել բժիշկի։ Իսկ թեստավորման մարդիկ ասում են, ես ուզում եմ իմանամ, ես կորոնավիրուսով եմ վարակված, թե պարզապես մրսվածություն է, Ոնց իմանանք։ Պատասխանը հետևյալն է, չենք կարող իմանալ ու պետք էլ չի ուզենալ իմանալ, բացատրեմ ինչու։ Օրինակ Հոլանդիայում ապրում է 17 միլիոն մարդ, եթե մենք 17 միլիոն մարդու սկսենք տեստավորել, մենք անհնար է դա լոգիստիկա, մենք չենք կարող դա անել։ Այսինքն այդ ինֆորմացիան դու վարակված ես թե ոչ, էական չի այնքան ժամանակ, մինչև որ դու այնքան ծանր հիվանդ լինես, որ հայտնվես հիվանդանոցում։ Այնքան ծանրը ոնց է, Գորջան։ Գիտակցությունը կորցնել Չէ, եթե այն աստիճան թույլ է արդեն մարմինը, որ շնչառությունն է խնդիր առաջացնում, դուք էլ չեք կարող անգողնային եք, չեք կարող անգողնուց վեր կենալ, չեք կարող նորմալ շփվել, չեք կարող նորմալ խոսել կամ շնչել, թոքերն են ցավում, բարձր ջերմություն, ուրեմն դա հաստատ պատճառ է դիմել բժշկի, պետք չի սպասել։ Բայց եթե դուք ուղակի հազում եք, բայց կարող եք առավոտ ելնել, խոսքի հազալով տան մեջ ման գալ, խնդիր չի դա եւ այդքան էլ էական չի իմանալ դա կորոնայից է, թե ինֆլուենզա գրիպից է, որովհետեւ եկեք չմոռանանք, որ սաղ աշխարհում մենակ կորոնան չի հիմա, որ հիվանդությունը առաջացնում, այսինքն կորոնայից բացի կան դեռ նորմալ այն մյուս բոլոր հիվանդությունները, որը մենք ամեն օր վարակվում ենք։
Իսկ հնարավոր է առաջին օգնություն տնային պայմաններում ինչ ասենք կասկածներ լավ ինչ խորհուրդ կտաս դու որպեսզի Դե նայեք, կարևոր է որ մենակ չլինեք տանը։ Եթե դուք դուք հիվանդացել եք եւ հիվանդությունը բարդանում է, մենակ միք նստեք, որ վատանալու դեպքում ինչ որ մեկը կարողանա ձեզ օգնի կամ ձեր համար զանգի տվյալ բժշկական մարմիններին։ Բայց ինչ կարելի անել տնական պայմաններում, ինչպես նաեւ մյուս բոլոր ինֆեկցիոն հիվանդությունները եւ ջերմությունը, կարևոր է հեղուկ ընդունել, այսինքն ջուր է, թեյ է, բուլյոն է, սուպ է, ամեն ինչ որ հեղուկային է, հաց որ ուտեք, որ օրգանիզմը ձիգ լինի, իհարկե կարելի է նաև տաք թեյ կամ մեր հայկական մեղրը, ինչու՞ չէ, այդ ձևի բաները օգնում են օրգանիզմին, որպեսզի ժամանակը ինքը անցնի, բայց իրանք չեն սպանում վիրուսին։ Շատ հարցեր է գալիս, որն է բուժումը վիրուսի դեմ։ Սիրելիներս, բուժում այս պահին չկա վիրուսի դեմ, այսինքն մենք չունենք դեղ, որը տանք վիրուսը մահանա, բայց մենք ունենք դեղեր, որով մենք կարող ենք օրգանիզմին support անել, օգնել, որպեսզի ժամանակի ընթացքում մեր օրգանիզմը հաղթահարի վիրուսին։ Օրինակ այստեղ նորից հարց կարտացի, որ ասում են չունենք դեռ դրա լուծումը, ասում են համագործակցում եք չինացի բժիշկներ, որտեղ իրանք արդեն բավականին փորձ ունեն ու համագործակցության ընթացքում ինչ-որ նոր բաներ սովորում եք, կիրառում եք նրանց փորձը։ Այո, համագործակցություն կա ոչ մենակ չինացի բժիշկների հետ, այլ նաև իտալիացի բժիշկների հետ, որովհետև մեր հիմիկվա բոլոր ինֆորմացիան կարևոր գալիս է Իտալիայից այն փաստով, որովհետև Իտալիայում հիմա ավոր ծանր է վիճակը եւ իրանք արդեն ունեն այն փորձը, թե քանի օր պացիենտը պարկեց ռեանիմացիայում կամ քանի օր միջինը ժամանակը պետք էր, որպեսզի արհեստական շնչառություն տալու մեքենայից անջատվի եւ այլն։ Այդ ինֆորմացիաները մենք ամեն օր փոխանակում ենք մեր բուժընկերների հետ արտասահմանում, բայց ասեմ նաև, որ հիմիկվա դրությամբ ամբողջ Եվրոպայով տարածվում է հոլանդական դեղը, որը մենք տալիս ենք, որը դա մեր պրոտոկոլն է, հա, ինքը խլորիկինոն, բայց ինքը նորություն չի, ինքը մալարիայի դեղ է։ Հոլանդացիք սարքել են դա Զեվոլդեում որ։ Այ ապրե, Զեվոլդեում պատրաստված դեղ կամ մալարիայի դեմ ու հիմա տվյալներ կան, որ ինքը օգնում է նաև կորոնայի դեմ, բայց դեռ այն փուլում չի այս փորձերը, որ մենք 100% կարողանանք ասել սա հրաշքներ վերջ, բայց հիմիկվա դրությամբ մեր բոլոր ծանր հիվանդներին մենք տալիս ենք այդ դեղը, որը հոլանդական դեղ է։ Անի Լունա Եգոյանն ասում նորից մեր հարցերը չէր լսել, եթե բոլոր սիմպտոմներ ունես, բայց ջերմություն չունես, հնարավոր է կորոնա լինի, արդեն ասացինք, որ երբ որ կլինեք ծայրահեղ, ծանր վիճակում այդ ժամանակ Նայեք, հնարավոր է լինի, բայց դա էական չի իմանալը, դա չի կյանքի հիմիկվա դրությամբ ամենակարևոր հարցը, հա, խնդրում եմ, միք այն աստիճանի վախեցած փնտրեք, թե կորոնա ունեմ, թե չունեմ, ունեմ, թե չունեմ, քանի դեռ այդ հարցը ակտիվորեն դուք ձեզ կարող եք տալ, ուրեմն այդքան էլ վատ չի դրությունը, երբ որ արդեն այդ հարցերը չկարողացաք տալ, ձեր համար տարբերություն չեղավ, նոր սկսենք անհանգստանալ։ Լուիզա Էմյանը հարցնում է անտիբիոտիկայի մասին չմոռանաք, ինչքանով է լավ այն հիմա ընդունել, չէ որ քեզ 10 օր թույլ ես զգում այն ընդունելուց հետո, արդյոք այն վտանգավոր չէ այն։ Նայեք, անտիբիոտիկան ինքը իհարկե ոչ մի էֆեկտ չունի կորոնավիրուսի դեմ, բայց կան նաև դրություններ, որ երբ որ օրգանիզմը թույլանում է, կորոնավիրուսից բացի կարող է բակտերիալ էլեմենտ լինի դրա մեջ, այսինքն պնևմոկոկ կամ ուրիշ բակտերիա կարող է նաև թոգաբորբ տալ կորոնայի կողքին։ Կան դրություններ, որ տարբեր միկրոօրգանիզմներ են, հա, այստեղ։ Այդ դեպքում բժիշկը կգրի անտիբիոտիկա զուտ ուղղված բակտերիայի դեմ։ Իսկ եթե ձեր հարցի վախն է, որ եթե ես անտիբիոտիկա խմում եմ, խոսքի լրիվ ուրիշ մաշկի ինֆեկցիայի դեմ հիմա չխմեմ, նայեք, իհարկե, եթե անտիբիոտիկան ուրիշ գանգատներ է առաջացնում, թուլացնում է օրգանիզմը, ավելավ է չխմել, որովհետև կորոնայի դեմ ինքը ոչ մի էֆեկտ չունի։ Հաջորդ հարցը սննդի միջոցով հնարավոր է վարակ փոխանցվի։ Սննդի միջոցով հիմիկվա տվյալներով, որ մենք ունենք, ոչ, սննդի միջոցով չի փոխանցվում կորոնան, բայց ձեռքերը առանց լվանալու, սնունդը առանց լվանալու, ձեռք տալու սնունդը եւ փոխանցել մեկին, այդ մեկը կերավ դրեց բերանը, ձեռքը թե սնունդը կարա վարակվի, բայց մեղքը ոչ թե սնունդինն է, այլ մեղքը զուտ մաքրելու, լվանալու մեջ է։ Եթե մենք լվանում ենք, ասենք, մրգերը, բանջարեղենները եւ լավ էփում ենք, տաքացնում ենք մեր սնունդը, ու եթե մենք խոսքի բոլորովս նույն գտալով չենք ուտում, ինձ թվում է վտանգ չկա։ Գորջան, իսկ վտանգ կա երեխաների համար, ովքեր ասում են ուզում են բակում զբոսնեն կամ խաղան,
թե կարող ենք թույլ տալ պարզապես պարենթիգենիայի կանոնները եւ դա արդեն բավական է։ Հիմիկվա դրությամբ մեր խորհուրդն է Հոլանդիայում, որ երեխաներին թողանք դուրս գան բակերում խաղան։ Այո, իհարկե դրանով իրանք հնարավորություն ունեն վարակվելու կորոնայով, բայց հիմիկվա դրությամբ իշքան երեխա մենք տեսել ենք մանուկ հասակում, որ վարակվել են, իրանք ծանր չեն տանում դա։ Այսինքն երեխան ինքը ճիշտ է, կարող է ջերմություն ունենա, կարող է հազա, բայց ծանր չի տանում։ Վտանգը նրանում է, որ եթե նույն տան մեջ կան տատիկներ, պապիկներ, իրանց վարակի, դա արդեն կարա խնդիր լինի, բայց երեխաներին շաբաթներով տունը պահելն էլ ինձ թվում է ավելի շատ վնաս կբերի։ Մեր բժշկական խորհուրդն է եւ կառավարական խորհուրդն է, որ երեխաները այո դուրս գան, բայց չհավաքվեն բոլորով մեկտեղ իրար հետ շատ մոտիկ, այսինքն ճիշտ է մի ընկեր, երկու ընկեր, երեք ընկեր խնդիր չի, բայց ոչ խմբերով։ Նորից իհարկե քո պատասխանված հարցերին նման հարցեր են նորից տրվում, բայց պես եթե նպատակարար գտնես պատասխանի, ասում եմ որ հարգելիներս ինչ անդրադարձ ունի հոլանդական կառավարության հայտարարությունը առողջապահության վրա, ինչ անդրադարձ կարող ունենալ, հայտարարված է որ մեծ մասը պետք է հիվանդանա իմունիտետ ձեռք բերելու համար, բայց ռիսկերը ինչպես են կանխվելու Աննան է հարցնում։ Դե նայեք, մեծ մասը պիտի հիվանդանա, դա այնպես չի որ մենք նպատակ ենք դրել բոլորին հիվանդացնենք։ Դա չի, հա, այս խոսքերի իմաստը այն է, որ անհնար է 0% վարակում, անհնար է այնպես անել, որ ոչ մեկ էլ չվարակվի։ Հարցը նա է նրանում է, թե ինչպես կարող ենք էթափներով դա անել, այսինքն կանգնացնելով մարդկանց շարժը, էթափներով մարդիկ կվարակվեն, կլավանան եւ իմունիտետ կունենան դրա դիմաց։ Նույն process-ը կլինի, ինչպես նաեւ սովորական ինֆլուենզա գրիպի մոտ է։ Էլի ամեն տարի մարդիկ վարակվում են, բայց քիչ մասը, էլի որոշ մաս ծանրատանում, բայց ոչ մեծամասնությունը։ Այսինքն մեր ստրատեգիան նրանում է, որ վարակների արագությունը տանդախացնենք։ Հիմիկվա դրությամբ, օրինակ ես բացատրեցի, որ մեր հիվանդանոցում արդեն տասնյակ հիվանդներ կան, որոշ նաև ինտուբացված, ասեմ, որ կան նաև երիտասարդ հիվանդներ, օրինակ 3 ես մեկին տեսա 24 տարեկան, որը շատ ծանր էր տանում, բայց ոչ այդ աստիճան, որ ինտուբացեցինք, բայց բավականին ծանր 40.5 աստիճան ջերմություն, երկկողմանի թոկաբորբ, 10 լիտր բանով թթվածինով ծանր տանող երիտասարդներ էլ կան, բայց իրանց օրգանիզմը կհաղթահարի։ Ու մեզ պետք է գա մի պահ, որ Հոլանդիայի կամ աշխարհի կամ մյուս պետությունների մեծամասնությունը արդեն շփում է ունեցել վիրուսի հետ եւ իմունիտետ ունի դրա դիմաց։ Okay, կհաղթահարի, բայց այդ հետևանքներ կունենա իր առողջության վրա։ Հիմիկվա տվյալներով մեծամասնությունը չի ունենա հետևանքներ։ Իհարկե հնարավոր է թոքերի մեջ կառաջանա scars, հա, հայերենով սպի կամ կոլախեին, հա, կարող է տեղեր մնա, բայց մեր թոքերն ի վիճակի են նաև առանց այդ մասերի էլի նորմալ գործեն, եթե մենք առողջանանք, մեծամասնության մոտ չի լինի հետևանքներ, բայց կան մարդիկ ու մոտ կմնա, այո։ Ու մարդիկ հիմա հարցնում են, եթե մարդ մի անգամ տանում այդ հիվանդությունը, կարող է դա հաճախակի կրկնվել, նորից կամ կարող է էլի վարակվի, եթե մի անգամ տարել է, թե իմունիտետ ձեռք բերի չի վարակվի։ Հիմիկվա տվյալներով տրամաբանությունը հետևյալն է, եթե հիմա վարակվես ու լավանաս, այս սեզոնին էլ չես վարակվի։ Այսինքն դա նշանակում է այս սեզոնին, թե ինչ կլինի մյուս ձմեռ, հեշտմար չգիտի, որովհետև մարդիկ կան, որ ամեն տարի մեկը գրիպով, ինֆլուենզայով վարակվում են, ու նաև պետք է չմոռանանք, որ հենց ինքը վիրուսը կարա մուտացիայի գնա եւ որոշ մասեր իր մոտ կփոխվեն, դրա պատճառով կարող է մյուս տարի մի քիչ ուրիշ տեսակի վիրուսը ինքը նորից հետ գա նույն ընտանիքից, որը նորից վարակի նոր մարդկանց, բայց հիմիկվա տվյալներով, եթե դուք հիմա հիվանդանաք ու սրա միջով անցնեք, գալացող սեզոնին պետք չի անհանգստանալ։ Կարինե Հակոբյանը հարցնում է կորոնավիրուսից մահացածը շարունակում է վիրուսակիր համարվել, երևի ինչ որ մեկը մահանում է, թաղմանը գնալ թե չգնալ։ Դե նայեք թաղմանը գնալը դա լրիվ ուրիշ հարց է, որովհետև տեղ արդեն խումբ է հավաքվում, որովհետև թաղմանը գնալու մեջ ուրիշներից վարակվելու հնարավորությունն ավելի մեծ է, քան մահացածից։ Նայեք հիմիկվա դրությամբ, հիմիկվա ինֆորմացիայով մահացած դիակը չի վարակի ուրիշներին,
Բայց իհարկե, եթե այդ մարդը իր ձեռքերի վրա, նորից եմ կրկնում, ունենա վիրուսը, դուք նրան ձեռք տաք, հետո ձեր ձեռքը չլվանաք եւ դա հայտնվի ձեր բերանում, քթում կամ ականջներում, հնարավոր է կամ աչքերում, հնարավոր է վարակվեք, բայց փաստն այն է, որ հիմնականում մարդիկ, որ մահանում են, իրանք էլ ոչ հազում են մեր օդի մեջ, հա, ու ինձ թվում է, եթե նրանց ձեռք ենք տալիս, անպայման ձեռքերս կլվանանք, այդ դեպքում պետք չէ վախենալ։ Իսկ այստեղ հարցեր կան, նույն Կարեն Հակոբյանն է հարցնում, բայց այստեղ նմանատիպ ուրիշ հարց կար ռիսկային խմբերի հետ կապված, հիպոթերիոզ ունեցողները նույնպես ռիսկային խմբում են, մյուսն հարցնում էր արդյոք ես թոկաբորբ եմ տարել, պիտի առավել զգույշ լինեմ, կան այդտենց հիվանդություններ։ Պարզա, նայեք, անցյալում թոկաբորբ տարած բժշկվածների համար ոչ, ձեր ռիսկը բարձր չի, սա լրիվ նոր բան է ու կարա նորից թոկաբորբ լինի կամ չլինի, այսինքն պետք չի վախենալ, առաջինը, երկրորդը հիպերտիրոիդի դայսումը բանի մասին է, զոբի մասին է խոսքը, եթե լատիներեն թարգմանեմ, օքեյ, դա հիմիկվա դրությամբ չի մտնում մեր ռիսկային կատեգորիայի մեջ, ոչ, հիպոթերիոդ կամ հիպերտերիոդ, եթե սովորական ձեր դեղորայք օգտագործում եք, չի մտնում ռիսկային կատեգորիայի մեջ։ Ասեմ նաև ինչն է աչքի ընկնում, ռիսկային կատեգորիայի մեջ մտնում է ծանրաքաշությունը։ Մարդիկ, ովքեր իրոք շատ ճարպակալված են, իրանց դժվար է ինտենսիվ քերում, ռեանիմացիայում ինտուբացնել եւ արհեստական ոնց է շնչառություն տալ, հա, այսինքն մենք տեսնում որ հիմնական ծանր տանողները, որ թոքերը լուրջ խնդիրներ ունենում, այն մարդիկ են, ովքեր ում քաշը ահավոր բարձր է եւ դա լուրջ խնդիր է, երբ որ արդեն ինտուբացվում եւ ռեանիմացիայում պարկում են։ Կոր այստեղ շարունակում են մարդիկ կարծեն իրար խորհուրդներ տալ կամ լուրեր են տարածում, որ մի անհանգստացեք, սա սարկած գործ է, սրա հետևում լուրջ սև ուժեր են կանգնած, ըստ ձեր կարծիքի մենք պիտի հավատանք այն նորություններին, ինչ պաշտոնապես են ասում, թե իրականում դուք եք մտածում, որ սա արհեստական է։ Նայեք, սարկած գործը հետաքրքիր հարց է։ Մենք գիտենք, որ կորոնավիրուսը նորություն չի, դա երեք չեն սարքել։ Կորոնավիրուսը արդեն տարիներ շարունակ արդեն գտված էր, հայտնաբերված էր, բայց ինքը ակտիվ էր չղջիկների մոտ։ Ու ամենաշատ մեծ հավանականությունը նա է, որ այն ազգերը, որտեղ ուտում են չղջիկներ, այսինքն Չինաստան, Վուհանում, որտեղ մարկետում ուտում են չղջիկներ, վիրուսը չղջիկից անցել է մարդուն, դա է նորությունը։ Հիմա թե մեկը նստեց տանը եւ դա հորինեց, ես չեմ կարծում դա։ Ես ավելի շատ կարծում եմ, որ զուտ մարդը անզգուշության եւ ինձ որ ասես անխելքության պատճառով, այսինքն չէ որ չղջիկ ուտելը մարդունը չի։ Ինչ հիմա նույնիսկ ես ուրիշ բան ասեմ, Աստվածաշնչում գրված է, Դետրոնոմիում գրքում, չեմ հայերեն ոնց են ասում, Դետրոնոմիում գրքում գրված է չղջիկ մի կերեք։ Ու եթե ձեզանից մեկը վարակվում է, մեկուսացրեք։ Մենք այդ բաները չանելով հիմա խնդրի մեջ ենք ընկել ու ուզում ենք ուրիշին մեղք տալ։ Ինձ թվում է ավելի հավանական է, որ ուտելով այն օրգանիզմները, որտեղ կան այս ձևի վիրուսներ, մենք ավելի հեշտությամբ կմտցնենք դա մարդկանց մեջ։ Ես չեմ մտածում, որ սարկած է։ Գորջան, հետևում ես մեր Հայաստանում տիրող իրադարձություններին ու որպես Հոլանդիայում առաջին օգնության բժիշկ ոնց ես գնահատում մեր առողջապահության աշխատանքները։ Նայեք, ես փորձում եմ ինչքան կարող եմ շատ հետևել իհարկե նաև մեր հայրենիքի իրավիճակը, անկեղծ ասած մեր ծանրաբեռնված գործի կողքից մի քիչ դժվար է ամեն ինչի մասին տեղեկացված մնալ, այսինքն ինձ չի թվում ես ամեն ինչ գիտեմ ինչ է կատարվում Հայաստանում, բայց ինչը որ տեսել եմ, այն ջանքերը որ տեսել եմ, որ մեր առողջապահության նախարարությունը անում է, իրոք գովելի է եւ շատ լավ է, ես շատ գովում եմ նրանց աշխատանքը ու ես նաև հասկանում եմ իրանց դժվար աշխատանքը, որտեղ մեր ժողովուրդը չի լսում, չի ենթարկվում, ահավոր դժվար է աշխատել մարդկանց հետ, որոնք չեն ուզում լուրջ ընդունել խորհուրդները, որոնք որ իրանք իրանց թեորիաներն են մտածում, բայց ես գովում եմ իհարկե առողջապահության նախարարին, պարոն Թորոսյանին եւ իր գործը, ու ասեմ, որ նաեւ Նիդերլանդներում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը շատ ակտիվորեն աշխատում է օգնել Հայաստանին։ Ինչ է պատրաստվում, հնարավոր է ինչ որ օգնություն Հայաստանի սարքավորումների միջոցով։ Դե նայեք, դժվարը նրանում է, որ մեր դեսպանությունը իրոք ամեն ջանքով փորձում է հիմա գտնել ապարատուրա, որը պետք է եւ այլն, ու այն սկզբում թեստեր։ Երկու հարցով էլ ես էլ կողքից փորձում եմ ինչքան կարող եմ օգնում եմ, բայց նայեք, ամբողջ աշխարհը հիմիկվա դրությամբ
փնտրում է նույն մեքենաները, այսինքն այն կամպանիաները, որոնց հետ որ ես գործ ունեի մինչև այս օրերս ու շատ հեշտ էր գնում դա, հիմա բոլոր կամպանիաները իրանց մաքսիմում վաճառքը անում են այն պետություններին, երևի ով որ ամենաշատն է առնում, շատ փողն ունի եւ այլն։ Այսինքն ահա որ դժվար է փոքր երկրներին Հայաստանի նման, որ միանգամից բարձրացնել ռեսուրսները այս աստիճանի, գտնել այդ մեքենաները, բայց մենք փորձում ենք ինչքան կարող ենք։ Շատ լավ, տեսնեմ այստեղ ինչ հարցեր մնացել։ Հա, իհարկե այստեղ հարցնում են նաև, որ մարդիկ ֆիզիկական ցավից բացի նաև ունենում են հոգևոր ապրումներ հիվանդանոցում, որն դու որպես քրիստոնյա բժիշկ ինչպիսին է քո մոտեցումը, ինչ խորհուրդներ ես տալիս, ոնց ես քաջալերում նրանց, ոնց ես ուշադրում, արդյոք դա անում եք, դեռ կարելի է դա անել։ Նայեք, ֆիզիկական այս ամեն անխնդիրից բացի հոգևորը այստեղ շատ կարևոր է ոչ մենակ պացիենտներին, հիվանդներին, մարդկանց, այլ նաև բուժ օգնություն ցույց տվողներին, հա, մեր գոլեգաների համար, որովհետև մենք աշխատում ենք նաև այնպիսի պայմաններում, որը հեշտմար չէր մտածի, որ հնարավոր է այդպես աշխատել։ Օրինակ մեր հիվանդանոցու դիմաց մենք հիմա մեծ վրան ենք խփել, եթե մի հատ հեռախոսը ստաս, մի հատ ուզում եմ մի բան ցույց տամ, չգիտեմ կստացվի թե ոչ ձեզ ցույց տալ, բայց օրինակ մեր բոլոր գոլեգաները իրանց կյանքի մեջ ոչ մտածում էին, ոչ էլ բան, որ այս ձևի վրանների մեջ մենք պիտի աշխատենք, սա որ զուտ ցույց տանք թե ինչ վիճակ է հիմա կատարվում ու որ Հոլանդիան խաղաղ ժամանակներում կարող է այս ձևի պայմաններ ստեղծի ու խաղաղության մեջ վրանների մեջ աշխատել, դա մեծ հարված է մեր բոլորի համար։ Ու անկեղծ ասած, անցած տարի ես Աֆրիկայում էի աշխատում, դու գիտես Էդգար, ես այնտեղ այնպես բաներ էի տեսնում, որ ասում էի մեզանից շատ հեռու է, մեր համար անհնար է ու այդ աֆրիկական խաոսը հիմա ոնց որ Հոլանդիայում ավելի ահավոր խաոս ստացվեց։ Հիմա ինչ է կատարվում, նայեք։ Անցած շաբաթ այս քո ասած վախի մասին կամ պատմեմ, հա, մի հատ պացիենտ եկավ հոլանդացի, ինքը հեռուստացույցով տեսել էր, որ հիվանդները միայնակ են մահանում, որովհետև եթե մարդ շատ ծանր է հիվանդ, մենք չենք թողում ուրիշները մտնեն իր մոտ, որ չվարակվի, ու այս մարդը այնքան վախենում էր մենակ մահանալուց, նայեք, իրոք որ ասում եմ, ոնց որ մարմինս փշաքաղվում է, այս մարդը հիվանդանոց գալուց առաջ գնացել էր բանկ 3000 եվրո փող էր հանել բանկից, սունկեն դրե բերել էր ու փորձում էր մեզ եւ բուժքույրերին ասեց այս գումարը կտամ, կողքս նստի, մենակ չմահանամ։ Սա Հոլանդիայի համար մի հատ ես չգիտեմ ինչ ասեմ, այսինքն ու այդ մարդու աշկերի մեջ այնքան ուժեղ էր վախը, որ դա ավելի մեծ խնդիր էր միգուցե, քան իր վարակը։ Դրա համար ես ուզում եմ ասեմ սիրելիներս, ճիշտ է, շատ տարօրինակ ժամանակներում ենք ապրում։ Բոլորս էլ անցնում ենք վախի միջով, ես էլ, իմ գոլեգաներս էլ։ Ինչ եթե մենք վարակվենք ու մեզ տեղ չլինի հիվանդանոցներում։ Այսինքն շատ հարցեր կան, բայց հարցն է թե ինչու եւ ում վրա է դրված մեր հույսը։ Ճիշտ է, պետք է վստահել բուժ օգնություն ցույց տվող մարմիններին, բայց ավելի շատ պետք է վստահել Աստծուն։ Ես ինքս մտածում եմ, որ ունենալով աստվածային խաղաղությունը դա բոլոր վախը կոտրում է, վստահություն է տալիս եւ հույս է տալիս, որ միասին այն մարդիկ ով աշխատում են, այն մարդիկ ով աղոթում են, բոլորս մի մաս անում ենք, որ այս ճգնաժամից դուրս գանք ու մենք կհաղթենք։ Ես հիմա այստեղ չեմ նստած, վայ, ինչ եղավ, կործանվանք, ոչ, մենք կհաղթենք, մենք սրա միջով կանցնենք, ուղղակի պետք է իմաստություն, պետք է աղոթել, պետք է նորից Աստվածաշունչը կարդալը, հասկանալ վերջապես խորհուրդները, որ այնտեղ գրված է, ու հետաքրքիր մի ուժ բան էլ ասեմ, չգիտեմ ժամանակ ունենք թե չէ, նայեք, ով կմտածեր, որ հիմա Հոլանդում ասում ենք սոցիալական social distancing, հա, որ իրարից հեռու մնացեք, բայց ով կմտածեր, որ այս իրարից հեռու մնալը մեզ այսքան կմոտիկացնի, որովհետև որպես ազգ, այսինքն Հոլանդիայում, չգիտեմ Հայաստան, բայց Հոլանդիայում մենք միաբանվել ենք, այսպես միաբան մենք երբեք չենք եղել։ Ասում ենք իրարից հեռու մնացեք, բայց մենք այսքան մոտիկացանք, հետո մենք բողոքում ենք, թե նոր սերունդը հեռախոսների վրա է սաղորը։ Նոր սերունդը ամեն օր սոցիալական ցանցերում է եւ մենք բողոքում ենք, ասում ենք, այս կորձանված սերունդ է, բայց հիմիկվա դրությամբ սա մեր միջոցը դառավ մարդկանց հետ շփվելու, իրար հետ շփվելու, այսինքն տեսնում ենք, որ ոնց որ կրեատիվ դառանք, հա, նոր ճանապարհներ են գտնում, նոր մեթոդներ են գտնում իրար քաջալերելու, հիմա բոլոր եկեղեցիները on-line են դառել, այսինքն որ մենք նայենք առաջ մենք ձգտում ենք մեծ եկեղեցիներ գնալ, ասենք չէ, բայց հիմա
փաստը դուրս եկավ, որ հարցն այն է, թե ինչպես կարող ենք մարդկանց տուն մտնել, թե դա լինի live բանով, ու շատ հետաքրքիր ժամանակներ են։ Այստեղ մի հատ հարց կա եւ սրանից հետո իհարկե պիտի մենք ամփոփենք, խնդրում եմ պատասխանեք այս հարցին։ Կարեն Օհանյանն է հարցնում, հայրիկը սրտի բաց վիրահատություն է տարել եւ այժմ մշտապես պետք է խմի դեղորայք, դրանցից մեկը ադրիո ասպիրին, իսկ հիմա համացանցում տարածված է, որ ասպիրին չի կարելի խմել այս վիրուսի դեպքում, քանի որ այն վատացնում է վիճակը։ Ճիշտ այս պահին նա վարակակից չի, բայց ամեն դեպքում անհանգստանում է անհրաժեշտության դեպքում ինչ պետք է անել, շարունակել խմել ադրիոն, թե փոխարինել մեկ այլ դեղորայքով։ Դե նայեք, ինֆորմացիան, որ ես ունեմ, անկեղծ ասած, որ այն խումբը, մենք ասում ենք NSAID խումբը, որի մեջն է իբուպրոֆենը եւ այլն, միգուցե ասում են ինֆորմացիա կա, որ դա բարձրացնում է հնարավորությունը ծանր տանելու, բայց ինձ որ հարցնես, ապացույցը այնքան solid չի, ապացույցը այնքան հաստատ չի, որ ես ասեմ, էսա որ կա։ Սրանք ինֆորմացիաներ են, որոնք դեռ այդքան 100% հաստատված չեն։ Նորից անկեղծ պատասխանն է, որ ոչ մեկ հարցի պատասխանը հստակ ճիշտ չգիտի, բայց ինձ թվում է շանսը, որ այդ ասպիրինը եթե ինքը չխմի եւ իր բաները, կորոներ երակները նորից փակվեն, ավելի մեծ է, քան կորոնավիրուսի խնդիրը, որովհետեւ այդ դեղը իրեն պետք է, որպեսզի սրտ երակները իրենք բաց մնան ու նորից խոցանում չառաջանա։ Այսինքն խորտակցեք ձեր սրտաբանի հետ, եթե կան ալտերնատիվ, որոնք կան, արժի փոխել, բայց դա հիմնված չի հաստատ ինֆորմացիայի վրա։ Շատ լավ, Գորջան, եւ իհարկե վերջին հարցը եւ խնդրեմ դու ամփոփես, ամփոփիչ խոսք ասես, ասում են հիմա բոլորը, այսպես լայֆերի միջոցով ասում են մի վախեցեք եւ այնքան են ասում մի վախեցեք, մարդիկ արդեն վախենում են այդքան մի վախեցեք ասելով, պանիկայի մեջ մի կենկեք, բայց մենք նաեւ գիտենք, որ վախը իր դրական ազդեցությունը կարող ունենալ, որ մարդիկ լինեն ավելի զգույշ եւ վախը կարող է մղել մարդկանց ավելի պաշտպանիչ գործունեության։ Խնդրեմ, եթե հնարավոր է քո տեսած մարդկանց կյանքի օրինակներից վախի դրական բացասական ազդեցությունների մասին փոքր խոսես եւ հետո ամփոփես։ Շատ լավ հարց էր Էդգար, նայեք, վախը իհարկե ունի իր դերը, բայց պաթոլոգիական վախը արդեն վնասում է մեզ, այսինքն առողջ վախը նրանում է, որ մենք անխելք բաներ չանենք։ Հենց այս հարցում ես կասեի դուք ձեզ մի շարժվեք վախով, այլ սիրով, ինչ ասա նշանակում։ Եթե ես հաշվի եմ առնում այն բոլոր փաստերը, որ փորձեմ ուրիշին չվարակել, ես դա անում եմ սիրով բխված, որ ես ուրիշին օգնեմ ինքը չվատանա։ Այսինքն ես ավելի շատ քայլեր եմ անում, ոչ թե վախենում եմ, որ ես վարակվեմ, այլ ոնց ինչպես անեմ, որ ուրիշին չվարակեմ։ Դրա համար շարժվենք սիրով, ոչ թե վախով։ Վախը պետք է, նորից եմ կրկնում, որ անխելք բաներ չանենք, բայց հենց այս հարցում ոչինչ դա մեզ չի տա վախը, չի փոխի ոչ մի փաստ, պետք է զուտ առողջ դատել եւ պատկերացնել, որ հարցը նրանում չէ, թե ես վիրուսը կստանամ, թե ոչ, ու անպայման չի եսի դա հենց հիմա իմանամ։ Պիտի ուղղակի մենք խելացի վարվենք այն պահերին, երբ որ մենք այն աստիճան կծանրանանք, որ մեզ պետք է բուժ օգնություն, իսկ մինչև այդ մենք պիտի փորձենք ամեն գնով ուրիշին չվարակել։ Մի խոսքով դնել իրազեկված, հետևել պաշտոնական նորություններին, հայտարարություններին, իհարկե նաև այսպես չանել, որ մենք վախենալու բան չունենք, պանիկայի մեջ չպետք է ընկնել, իհարկե չպետք է ընկնել, բայց անպատասխանատու նաև քայլերի հավաքույթներ կազմակերպել կամ անհոգ լինել ստեղծված իրավիճակի վերաբերյալ դա ճիշտ չի։ Դա անխելքություն է, դա իմաստություն չի։ Շատ լավ, Գորջան, մարդիկ այստեղ շատ հարցեր ունեն քեզ, կարան քո հետ անձնական կապլվեն, ոնց քո հետ կապ պաշտպանեն, բժշկական հարցերով Հոլանդիայում հարազատ լեզվով ուզում են խորհրդատվություններ ստանալ, հնարավոր է։ Դե նայեք, անկեղծ ասած, առաջի լայֆից հետո էլ, կարելի ասել, ես ահա որ շատ հարցեր եմ ստանում անձնական, գիտեք, նայեք, ես մեծ սիրով պատասխանում եմ հարցերին, բայց ավելի կարևոր է այն հարցերը, որոնք վերաբերվում են մեզ բոլորիս, այլ ոչ թե ամեն անձնական հարցում ու նաև մարդիկ կան ասում են ոտս ցավում է ինչ անեմ, մեծ սիրով ես կօգնեի ձեզ, բայց անհնար է իմ համար բոլորիդ հարցերին պատասխանել, բայց իհարկե ես ուզում եմ տեղեկացնել, թե ինչ է կատարվում այստեղ հիվանդանոցներում։ Դրա համար ես ունեմ edge, Facebook-յան edge, ոչ թե իմ ընկերական edge-ը, որ ընկերության առաջարկ եք տալիս, դա տղու մեջ չեմ կարող ընդունել, արդեն
25000 ունեմ, չեմ կարող ընդունել, բայց ես ունեմ edge, այսինքն facebook.com հետո / գիծը որ դնում ես Dr. Gor դա իմ edge-ն է, որտեղ կարան լայքեն։ Լայքելուց հետո կտեսնեք մյուս վիդեոներն ու իմ պատասխանները եւ գրեք հարցերը այդ edge-ով։ Շատ լավ Գորջան, կրկին անգամ շնորհակալություն Նեդերլանդական օրագրի կողմից մեր բազմահազարանոց հայրենակիցների կողմից, ովքեր նայում են մեզ անցած մեր տեսանյութը բավական լայն տարածում էր գտել եւ քեզ ցանկանում ենք շատ քաջ առողջություն, որպեսզի կարողանաս այս ամեն ինչը հաղթահարել, Շնորհակալություն Էդգար, հաղթահարել դա։ Սիրելի հայրենակիցներ, դուք էլ շարունակեք հետևել մեր նեդերլանդական օրագրի էջին, եղեք իրազեկված ինչպես Հոլանդիայի, այնպես էլ մեր Հայաստանի, մեր երկրում տեղի ունեցող զարգացումներին, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս եւ իհարկե մնացեք սիրո մեջ, ինչպես Աստվածաշունչն է ասում, կատարյալ սերը ցրում է վախը եւ մեզ մնում է պարուրենք իրար սիրով ու կատարությամբ կցրվեն վախը եւ մենք կարողանանք հաղթահարել ցանկացած մարտահրավեր։ Լավ մնացեք, առողջ մնացեք, մինչ կհանդիպենք։ Եվ կարևոր է նաև ասել Էդգար, որ քանի դեռ մենք գոնե մի քիչ կարող ենք ժպտալ, գոնե մի քիչ կարող ենք ձեր հետ շփվել, պետք չի խուճապի մատնվել, որովհետև առաջի հերթին, այսինքն հարվածի տակ մենք կլինենք, հա։ Քանի դեռ ես ողջ առողջ դրական շփվում եմ ձեր հետ, քանի դեռ մեր խոսքերը կան, մոտիկ նստենք իրար։ Նու դու կարող ես, բայց խորհուրդ չէի տա ուրիշի հետ, բայց ուզում եմ ասեմ, պետք չի խուճապի մատնվել, ինչպես դու ամփոփեցիր Էդգար ջան, ճիշտ է, մնանք սիրո մեջ, մնանք հավատքով եւ վստահենք, որ սա վերջը չի։ Շուտ կանցնի այս ամեն ինչը։ Լավ մնացեք, ժողովուրդ ջան։